Դավիթ Քաղաքացիական պայմանագրի պատգամավորներից Հասմիկ Հակոբյանը Facebook-յան գրառում է արել ձեր նկատմամբ իրականացված բռնության վերաբերյալ։ Կասեք, ինչ է տեղի ունեցել, ում կողմից, ինչ պայմաններ։ Ուրեմն ես որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության CivicM լրատվամիջոցի լրագրող հարցազրույց էի վերցնում քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր Սոնա Ղազարյանից։ Սոնա Ղազարյանը հարցազրույցից հետո գնում է դեպի ազգային ժողովի շենք, եւ այդ ամբողջ ընթացքում ես նկատեցի, որ այնտեղ ինձ սպասում էր ազգային ժողովի պատգամավոր Լևոն Քոչարյանի օգնական գծիկ թիկնապահը, ասենց ասեմ։ Ինքը, երբ Սոնա Ղազարյանը գնաց արդեն, մոտեցավ ինձ, խնդրեց, որ ասեց, կարելի է երկու րոպեով զրուցենք։ Ես ասեցի, խնդիր չեմ տեսնում, ու նույնիսկ իմ օպերատորս, որ կողքս էր, որը ևս տղա է, ես ասեցի, Պետրոս ջան, դու կարաս գնաս, տղա եկել, ուզում ա խոսա, կարող ենք խոսել, էլի, խնդիր չկա։ Բայց Պետրոսը մի փոքր հեռու գնաց, չգնաց, ինքը այդտեղ այդ պահի դրությամբ շարունակում էր, զուտ այդտեղ հետևում էր ինչ է կատարվում, ու այդ ընթացքում այդ տղեն փորձում է Լևոն Քոչարյանի օգնականը, փորձում է կռիվ հրահրի ինձ հետ, ու ասում է, դու ասում է, երբ որ Բագրատի մասին, Սրբազանի մասին, երբ որ կարծիք ես հայտնում, դիրքորոշում ես հայտնում, ասում է, էդի սրբապղծություն է, ասում եմ, հարգելիս, ասում եմ, անունդ մի հատ էլ հիշացրու, ասում է, անունս Արթուրը, ասում եմ, Արթուր, ասում եմ, ուրեմն, կա կարծիքի ազատություն, կա դիրքորոշում հայտնելու ազատություն, ես հայտնել եմ իմ կարծիքը, իմ դիրքորոշումը, ու ես այդ դիրքորոշումը, որ հայտնել եմ, ոչ մեկին ոչ պարտադրում եմ, ոչ բան եմ անում, դու քո կարծիքը կարաս արտահայտես, քո դիրքորոշումը կարաս արտահայտես, քո դիրքորոշումը ես պահի դրությամբ դրա հետ կապված, ինձ հետաքրքիր չի, էլի։ Ինքը ասում է, շարունակում է, ասում է, ու փորձելով կռիվ, ես կարծում եմ այդպես, որ ինձ հետ կռիվ հրահարի, որպեսի վերջում այդ ամենը ներկայացվի, որպես երկու տղա իրար հետ կռիվ են արել, այլ ոչ թե խուլիգանական արարք իրենց կողմից։ Ինքը շարունակում է, ասում է, բա տվյալ արարքը ու հայհոյում է, հայհոյում է, հա, բնութագրում է այդ արարքը հայհոյանքի միջոցով, ես նման հայհոյանքը հնչեցնում եմ իրենց, ասում եմ, եթե ինչ-որ մեկը նույնիսկ իր մտքով անցնում է, որ ես այդպիսի մարդ եմ, ես նման կարծիք կարամ արտահայտեմ իրանց մասին, կապ չունի, դա դու ես, թե ով է։ Այդ ընթացքում ինքը, բան, ու ես չեմ խփում իրեն, չեմ խփում, շատ լավ հասկանալով, որ ինքը փորձում է կռիվ հրահրել, ու ինքը խփում է ինձ, հարվածում է, եւ հարվածելուց հետո ես ընկնում եմ, բայց վեր եմ կենում, իրա հայհոյում եմ, իրա չասեմ ինչներին եմ հիշում, բայց կրկին չեմ շարունակում, ինքը ցանկանում է նորից շարունակել, բայց ես չեմ շարունակում, չեմ խփում, ու դու ասում քեզ նմանները պատասխան են տալու, դուք պատասխանատվության ենք ենթարկում, ես այս պահին ոչ կռիվ եմ անում հետդ, ոչ խփում եմ քեզ, ոչ ինչ բան չեմ անում, բայց քո նմանները էս են հայհոյանք, ու քո նմանները պետքա պատասխան տան, ու դրանից հետո ինքը շարժվում է դեպի իր ազգային ժողովը, դեպի իր երևի սենյակը, բան, ամեն դեպքում նորից ճշտելու համար ասում եմ, դու ո՞ւմ օգնական էիր, ինքը հեռվից ասում է, բա Լևոնի, Տոլի Քոչարյանի, չգիտեմ, այս մեկի օգնականն էի, եթե ուզում ես, կարող ես գալ սենյակում, հաշիվ պարզենք իրար հետ, ասում են, կարաս գնաս ընդհանրապես դավալն ես, ինձ ընդհանրապես հետաքրքիր չես դու, դու պալիբոմ պատասխան տալու ես, բայց ես քեզ ոչ հիմա հետդ այս պահի դրությամբ ես հաշիվ չեմ պահանջում։ Այսինքն դուք ընդնում եք, որ ինքը ձեզ հարվածել է եւ դուք որևէ հարված չեք հասել։ Ոչ մի հարված չեմ հասել, ինչու, որովհետեւ ինձ թվում էր, որ եթե
ինքը ուզում է, որ ես իրան հարվածեմ, դա հետագայում ներկայացնի որպես կռիվ, այլ ոչ թե խուլիգանական արարք խուլիգանի կողմից, ինչի արդյունքում էլ միգուցե եւ կփորձի քրեական պատասխանատվությունից կամ որևէ այլ պատասխանատվությունից խուսափել։ Դուք եք ոստիկանություն կանչել, ասված որ դուք այստեղ ոստիկանների հարցերին եք պատասխանել։ Ես դիմում բողոքը ներկայացրել եմ, որպեսի այն մարդիկ, այդ մարդը, հա, ու եթե ինքը կատարել է որևէ մեկի հրամանը, հրահանգը, ես կարամ հիմա կարծիք կազմեմ, թե ում հրամանով է ինքը եկել հաշիվ պահանջելու ինձնից, առայժմ, քանի որ դա կարա հնչի որպես մեղադրանք, ես չեմ ուզում ասեմ, ես կարամ կարծիք ասեմ, բայց կխնդրեմ ես պայդրությամբ չասել, ինքը հնարավոր է, որ ինչ-որ մեկի հրամանով է եկել, հնարավոր է զուտ իրա համար եկել, բայց խուլիգանական արարք դրսևորելով ինքը փորձում էր կռիվ հրահրել, հարվածել, որին ես կպատասխանեի հարվածով, եւ դա, որ կամերաները ֆիքսել են, ու դա կներկայացվեր լրիվ ուրիշ բան, ոչ խուլիգանական արարք, երկու մարդ իրար հետ կռիվ են արել, ես դրա համար չպատասխանեցի նրան, ես ճիշտ եմ գտնում, որ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, եւ այստեղ յուրաքանչյուրը պետք է պատասխան տա իր ցանկացած քայլի համար, իր խոսքի համար, ու եթե ինքը ցանկանում է, ցանկանում է զուտ կռիվի վերածել ու խուսափել ինչ-որ բաներից, հա, հետագայում, ես դա թույլ չեմ տվել, ես իրեն չեմ հարվածել, ես իրեն մատով ոչ հարվածել եմ, ոչ ինչ բան չեմ արել։ Հայհոյանքը կարող էր դա հրահրող լինել։ Հայհոյանքը սկսել է ինքը։ Հայհոյանքը սկսել է ինքը, որին ես պատասխանել եմ նույն հայհոյանքով։ Ոչ միայն իր, այլ այն մարդկանց հասցեին, ովքեր որ կարող են իմ հետ կապված նման բան հնչեցնել։ Ոստիկանություն, որ միջադեպի պատճառը դարձել է ձեր պատրաստած այն տեսանյութը, որը ես չեմ կարծում, ինքը եկել է եւ ասել է, որ նման տեսանյութը, այդ տեսանյութում, որը որ ես ներկայացնում եմ, իմ բնորոշումն եմ տալիս, իմ կարծիքն եմ արտահայտում Բագրատ Սրբազանի մասին, ինքը ասում է, որ դա սրբապղծություն է, ու ասում է, բա չես մտածում, ինձ ասում է, չես մտածում, որ հնարավոր է իմ պես տղաները, իր պես տղաները հավաքվեն, ընդհանուր հավաքվեն, ու ինձնից հաշիվ պահանջեն։ Ասում եմ, հարգելիս ասում եմ, խոսքը ես երբ որ արտահայտում եմ, բնորոշում եմ ինչ-որ մեկին, իմ կարծիքը, այդ ամեն ինչը, իմ խոսքը, իմ կարծիքը ես արտահայտել եմ, եթե ինչ-որ բան այն չի, այդ իմ խնդիրը չի էլի, մեկ վարկյան ես շարունակեմ, խնդիրը այստեղ այն է, որ երբ որ ես արտահայտում եմ կարծիք, կա իրավական գործընթաց դրա, կարա շարունակվի, ես գիտեմ, որ մարդիկ ասել են, դե կամ Բագրատ Սրբազանը պետքա պատասխանատվության ենթարկվի իրանք, կամ ես պետքա պատասխանատվության ենթարկվեմ, ես եվս մեկ անգամ իմ յութուբյան էջով տարածել եմ տեսանյութ, ծույս տալու համար, թե ինչ եմ ասել ես, հատարհատ, կետարկետ բացատրելով, այն ամեն ինչը, որ կարա հետաքրքրի մարդկանց և այդ անձնավորություններին, և այստեղ ամբողջը պետք է լինի, խնդիրը պետք է լուծի իրավունքի ուժով, օրենքի ուժով, եթե բոլորս կարծում ենք, որ եթե լրագրողը կամ լրագրող չի, բլոգերը կամ ինչ-որ մի հատ ուրիշնա, ինչ-որ կարծիք է արտահայտել, հո սպանելով կամ խփելով կամ այլ, այդ մենք հո բան չենք, տոտալիտար պետություն չենք, Հյուսիսային Կորեան չենք մենք։ Նախկինում հարաբերվել եք, հա, նշված անձի հետ նախկինում, նշված անձի հետ նախկինում ոչ մի հարաբերություն չեմ ունեցել, նշված անձին ես տեսել եմ անընդհատ Լևոն Քոչարյանին ուղեկցելիս գնալ գալուց, ու ընդհանրապես նշված անձը ինձ համար որպես հետաքրքրության առարկա իր հետ ինչ-որ խոսելու կամ ինչ-որ հաշիվ պահանջելու համար չի եղել։
Դավիթ, վկաներ եղել են, կային մարդիկ, որոնք ձեզ փորձում էին բաժանել այդ իրադրությանը, այդ պահի եւ ոստիկանությունը արդյոք ազգային ժողովում բազմաթիվ տեսախցիկներ կան այս պահին, ինչից եք տեղյակ, հա, արդյոք այդ վերցնում է այդ տեսախցիկները ուսումնասիրել։ Այդ պահի դրությամբ որպես ներկա, հա, ով տեսել է այդ ամեն ինչը, եղել է իմ օպերատորը, նկարահանողը, եւ նկարահանել է ինքը այդ պահին այդտեղ է եղել, ու երբ որ այդ տղան նախև առաջ հետևում էր մեզ, հետո մոտեցավ մեզ, ինքը հարց ասեց, կարան խոսենք, բան ես նույնիսկ օպերատորից ասացի, կարաս գնաս, բայց օպերատորըս մի քանի քայլ գնաց ու չհեռացավ, ինքը մնաց այդտեղ, օպերատորըս տեսել է այդ ամեն ինչ, տղայի խուլիգանական արարքը, հարված եւ այլն, տեսել է, որ ինքն է մոտեցել ինձ, ինքն է սկզբից հայհոյել, որին ես հայհոյանքով եմ պատասխանել, դրան նաեւ խոսքից մեջ նշեմ, որ այո, դրանք այդ ամենը եղել են ազգային ժողովի կամերաների դիմաց, կարծում եմ տեսագրությունները կան, ես իհարկե չեմ կարծում, որ ճիշտ կլինի տեսագրություններ հրապարակել կամ ինչ-որ բան, դա այս պայդրությամբ ես չեմ կարծում, որ դա ճիշտ է, հետագան թող ցույց կտա, ես կարծում եմ, որ այս պայդրությամբ պետք է իրավապահ համակարգը օրենքի ամբողջ խստությամբ պատժի հանցագործությունը կատարողին եւ Հայաստանի Հանրապետությունում պետք է տիրի խոսքի ազատություն, իրավունքի ազատություն, ու չպետք է ինչ որ մեկը մտածի, որ մենք, չգիտեմ, պետք է առաջ շարժվենք ուժի գործոնով, ինչ որ մեկի, ինչ որ մեկը եթե չի կարողանում օրինակ իր իրավունքները պաշտպանել, իրավունքները պաշտպանել օրենքի ուժով, չպետք է դիմի ուժին, հա, չպետք է իր ազատություն տա իր ձեռքերին կամ այդ այդքանը։ Դուք որտեղ էիք տալիս կամ հարցակնություններ դա կամ չգիտեմ։ Ազգային ժողովի աստիճանները գիտեք, որ բարձրանում են։ Ազգային ոստիկանների հետ ընտեղ էիք, հա։ Չէ, ոստիկաններ չկային, չեմ տեսել ոստիկաններ։ Չէ, նկատի ունեմ, որտեղ եք տվել, որ ոստիկանները եկան, հարցակնությունը որտեղ տեղի։ Հարցակնությունը իրականացվել է ազգային ժողովի շենքում։ Որտեղ։ Չեմ ուզում ներկա պահին ասել որտեղ հարցակն։ Պարգամավորի աշխատասենյակում։ Տեսեք, ես այս պահի դրությամբ չեմ ցանկանում ասել որտեղ է տեղի ունեցել հարցակնությունը, դա էական էլ չի, էականը այն է, որ մարդը, ես դիմել եմ, մարդիկ եկել են եւ ես իմ բողոքը ներկայացրել եմ, հանջարացեցիք իրավական գործընթացով, պետք է քրեական պատասխանատվություն կլինի, թե ինչ պատասխանատվություն կլինի, հանցագործություն կատարող անձը պետք է օրենքի ամբողջ խստությամբ պատասխանատվության ենթարկվի, սա խոսքի ազատության երկիր է, այստեղ յուրաքանչյուր մարդ կարող է իր դիրք որոշումը արտահայտել, յուրաքանչյուր մարդ կարող է իր կարծիքը արտահայտել, եւ եթե ինչ որ բան այն չէ, եթե ինչ որ բան այն չէ, այդ նույնիսկ այդ կետերը, եթե ինչ որ բան այն չէ, պետք է դրանք եւս լուծվեն օրենքի տարին համապատասխան։ Դուք ունեք փաստեր, որ օրինակ Բակրատ Սրբազյանը միլիոնավոր դոլարներ է ստացել։ Ես գիտեմ, որ շատերին է այս հարցի հետաքրում ինձ գրել են, ես քանի որ հիմա նաեւ պետք է շարունակեմ տվյալ բանի հետ կապված մարդկանց հետ պետք է զրուցեմ, ընդամենը որպեսի շատ չերկարացնեմ, խորհուրդ կտամ մարդկանց ընդամենը YouTube-յան իմ վերջին բան տեսանյութի միջոցով բացատրել եմ կետ առ կետ, թե որ բանի դիմաց, որ կարծիքից դիմաց, ինչ է իրականում, ինչ կա էլի, հա, ինչու եմ նշված կարծիքը արտահայտել, բնորոշումը տվել, ինչու եմ նման կերպ արտահայտվել։ Շնորհակալ եմ։ Իրավապահները ձեր այդ հայտարարությունների վերաբերյալ Բագրատ Սրբազյանի ձեզ հետ կապ հաստատել են, ուզել են պարզել, որտեղից ձեզ այդ փաստերը։ Իրավապահները ինձ հետ կարծ բան չեն հաստատել, կապ չեն հաստատել, ես իրենց չեմ ներկայացրել ինչ որ մի հատ դրան։ Իրենք հետաքրքրություն դրսևորել են, դա նկարել։ Ինձ համենայն դեպս ինձ հետ ոչ մի իրավապահ բան կապ չի հաստատել, ես ընդամենը հաջորդ տեսանյութի միջոցով բացատրել եմ, թե որ խոսքի տակ ինչ է թաքնված։ Շնորհակալություն։